Վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկը հաստատել է մինչեւ 150 միլիոն եվրոյի վարկային փաթեթ Ամերիաբանկի համար՝ երկու տրանշով՝ նախ 100 միլիոն, ապա եւս 50 միլիոն եվրո։ Նոր վարկային ծրագրի նպատակն է ամրապնդել Հայաստանի միկրո, փոքր եւ միջին ձեռնարկատիրություններին տրամադրվող ֆինանսավորումը, հատկապես մարզերում եւ նոր վարկառուների շրջանում։ Բացի այդ, նախաձեռնությունն ուղղված է Հայաստանի կանաչ տնտեսության զարգացմանը։ Ամերիաբանկը պարտավորվում է տրամադրված միջոցների առնվազն 40%-ը ուղղել կանաչ ներդրումների, խթանելով էներգոարդյունավետությունը եւ վերականգնվող էներգիայի արտադրությունը։ We exchange. Can we say? Colleagues, friends, today we are Հարգելի գործընկերներ, այսօր ՎԶԵԲ-ի հետ ստորագրում ենք 150 միլիոն եվրո ընդհանուր սահմանաչափով ֆինանսավորման պայմանագիր ՓԲՁ-ների եւ կանաչ ծրագրերի աջակցության նպատակով։ Սա մեր բազմամյա գործընկերոջ՝ ՎԶԵԲ-ի հետ գրանցած եւս մեկ նշանակալի համատեղ ձեռքբերումն է, եւ ուրախ եմ, որ կնքում ենք այս գործարքը, որը թույլ կտա աջակցել հայկական ընկերություններին՝ բավարարելով նրանց ֆինանսավորման կարիքները, ինչպես նաեւ ընդլայնել մեր բանկի կողմից ֆինանսավորվող կանաչ ծրագրերի քանակը։ Our bank. Գործարքը լիովին համահունչ է ՎԶԵԲ-ի Հայաստանի համար որդեգրած ռազմավարական ուղղություններին՝ ֆինանսական հատվածի զարգացումից մինչև կանաչ տնտեսության խթանում և գենդերային հավասարության առաջ մղում։ Ամերիաբանկի առաջատար դիրքը թվային ծառայությունների, մարզային հասանելիության և ներառական ֆինանսավորման ոլորտներում այն դարձնում է բանկային համակարգի առանցքային դերակատար։ European Bank for Reconstruction and Development and Ameria have been ՎԶԵԲ-ը և Ամերիաբանկը համագործակցում են արդեն 15 տարուց ավելի։ Այս ժամանակահատվածում մենք աշխատել ենք մի շարք վարկային գծերի շուրջ, որոնք ուղղված են եղել տնտեսության որոշակի հատվածների ֆինանսավորմանը։ Դրանցից են, օրինակ, կանանց կողմից վարվող բիզնեսների և ՓԲՁ-ների ֆինանսավորումը, ուղղված վերջիններիս արտադրական հզորությունների ավելացմանը, ԵՄ չափանիշներին համապատասխանությանը և այդ երկրների արտահանման խթանմանը, կանաչ տնտեսության ֆինանսավորմանն ու էներգոարդյունավետության բարձրացմանը։ Մենք 10% բաժնեմաս ունենք Ամերիաբանկում և ակտիվորեն համագործակցում ենք առևտրի ֆինանսավորման ոլորտում։ Այս գործարքը նշանակալի ձեռքբերում է նաև իր չափի տեսանկյունից՝ 150 միլիոն եվրո, որը կտրամադրվի երկու փուլով։ Հատկապես կարևոր է կանաչ ֆինանսավորման սահմանաչափը՝ 60 միլիոն եվրո, որը կուղղվի կանաչ ներդրումների իրականացմանը։ Directed for green investments. Նոր ներդրումները հնարավորություն կտան աջակցել ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում գործող միկրո, փոքր և միջին ձեռնարկատիրություններին, նպաստելով նրանց կայունությանն ու ինքնաբավությանը։ Սա միայն վարկային պայմանագիր չէ, այն վերահաստատումն է ՎԶԵԲ-ի և Ամերիաբանկի միջև երկարամյա խորը, ընդգրկուն և բովանդակալից համագործակցության՝ ի շահ մեր հաճախորդների բիզնեսի զարգացման և ի նպաստ մեր երկրի բարօրության։ Ամերիաբանկը շարունակում է մնալ Հայաստանի տնտեսության ամենախոշոր վարկատուն։ Թվային լայն հնարավորությունները, ինչպես նաև մեծ քաղաքներում և խիտ բնակեցված շրջաններում գործող 26 մասնաճյուղերը բանկին հնարավորություն են տալիս ֆինանսավորել մասնավոր հատվածի ամենատարբեր ընկերություններին։ This is the largest ticket. 150 միլիոն եվրոյի չափով ՎԶԵԲ-ի այս գործարքն Ամերիաբանկի հետ կնքված ամենախոշոր գործարքն է և ՎԶԵԲ-ի մինչև այժմ Հայաստանում կնքված թերևս ամենախոշոր գործարքը։ In the private sector, it is Այո, մասնավոր հատվածում դա ամենախոշոր գործարքն է։ Մենք ավելի շատ խոշոր գործարքներ ենք կնքել միայն պետական հատվածում։ Շնորհավորում ենք Ամերիաբանկին։ Congratulations to Ameriabank.